Հրապարակ թերթը գրում է. Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը վերջին օրերին շրջայց է կատարում Արցախի համայնքներում, պատմում են, որ պետնախարարի այցը հակասական տրամադրություններ է առաջացրել արցախցիների շրջանում։ Մի կողմից Վարդանյանը հուսադրել է նրանց, ասելով, որ բլոկադայի հետևանքով առաջացած վարդ իրավիճակը ստամենայնի կձգվի մինչև մարտ-ապրիլ, երբ սկսվի ձնհալը և ջրի ու հոսանքի խնդիր այլևս չի լինի, մյուս կողմից ահաբեկել է մարդկանց, չբացառելով այդ շրջանում ռազմական բախումը։ Հրապարակ օրաթերթը գրում է. Ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցությունը խորհրդարանում փետրվարի 7-ին հրատապ քննարկում է նախաձեռնել։ Ինչպես հայտնի, այդ օրը մեկնարկող ԱԺ քառորյա հերթական նիստերին ընդդիմադիր պատգամավորներ Սերյան Օհանյանին և Արմեն Չարչյանին անձեռնմխելիությունից զրկելու հարց է քննարկվելու։ Նախապես միջնորդությունները խորհրդարան ուղարկած գլխավոր դատախազը զեկուցելու և պահանջելու է քրեական վարույթ սկսելուն համաձայնություն տալիս, Սերյան Օհանյանի դեպքում նաև կալանքի թույլտվություն։ Ընդդիմադիրները կարծում են, որ պաշտպանության նախկին նախարար դեմ իշխանական արշավի նպատակն ազատում տեղի ունեցած ահարսարսուռ դեպքերից հանրային ուշադրության շեղելն է, ուստի որոշել են հենց այդ թեմայի վրա բևեռել հանրության ուշադրությունը և արտահերտից անցկացնել բանակի և ազատի հրդեհի թեմայով կանխելով Սերյան Օհանյանի դեմ ծրագրվող շոուն։ Փաստ օրաթերթը գրում է. ՀՀ այսօրվա իշխանությունները վերջին 4.5 տարվա ընթացքում առաջնային գործը, որ արել են, եղել է ՀՀ նախկին իշխանություններին և նրանց ներկայացուցիչներին թիրախավորելն ու անվանարկելը։ Ոչ միայն Նիկոլ Փաշինյանը, այլ իշխանության մյուս ներկայացուցիչները ևս այս ամբողջ ընթացքում մշտապես ցեղ են շպրտել նրանց ուղղությամբ, ավելին ներկայում էլ շարունակում են։ Փաստ թերթի տեղեկություններով, սակայն, արտաքին ճակատում ստեղծված վարդագույն իրավիճակով պայմանավորված դեռևս նախորդ տարեվերջին ԱԳՆ-ում նախատեսել են կոնտակտի դուրս գալ և նախարարություն հրավիրել արտաքին քաղաքական ոլորտում առանցքային դերակատարություն ունեցող մի շարք նախկին պաշտոնյաների, դիվանագետների, ստեղծված փակուղուց ելքեր փնտրելու հարցեր քննարկելու նպատակով։ Հրապարակ օրաթերթը գրում է. Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանն ու նրա քաղաքապետության ժամանակ Երևանի նախկին թաղապետ, այժմ Երևանի ՀՀԿ կառույցի ղեկավար Դավիթ Գրիգորյանը խնամիանալու ճանապարհին են։ Դավիթ Գրիգորյանի որդին Թոմը և Տարոն Մարգարյանին դուստրն անցած տարվա հոկտեմբերին նշանվել են առաջիկայում ստամենայնի կամուստանան։ Նշանադրությունը եղել է ընտանեկան միջավայրում, իսկ հարսանիք չի լինելու, երկրի վիճակը հաշվի առնելով։ Երեկ մեր լրագրողին ասել է Դավիթ Գրիգորյանը, հավելելով, երբ մեր երեխաները կամենայն եկեղեցով կլինի նրանց միությունը։ Իդեպ Գրիգորյանը նաև նախկին ԲՀԿ-ական պատգամավոր 2018 հոկտեմբերին սպանված Կարո Կարապետյանի յուվեցի Կարոյի խնամին է, Գրիգորյանի դուստրը Կարապետյանի որդու կինն է։